խնդրում եմ այդ կոճակը։ Կոճակը սեղմված է, դա նշանակում է, որ մենք ուղիղ եթերում ենք։ Բարի երեկո, Երկաթե ապրելակերպի սիրելի սիրահարներ, բարի երեկո բոլորին, ովքեր մեզ դիտում են, մենք արդեն 17-րդ անգամ, 17-րդ երկուշաբթին իրար հետ զրուցում ենք տարբեր թեմաներով, որոնք կապված են Երկաթե ապրելակերպի հետ, Ironman կոչվող դիստանցիայի, եռամարտի, դրա հետ կապված ամեն ինչի հետ, ողջույն բոլորին, թրայքլաբցիներին, մեր հետևորդներին եւ բոլորին, ովքեր նոր են միացել մեզ։ Ողջույն նաեւ նրանց, ովքեր երեք եւ առաջին օրը աշխատել են, չարչարվել են, մրցել են, մարզվել են, լավ կերել են եւ լավ հոգնել են։ Այսօր մեր մեծ մասը կարմրաթուշիկ է եւ կարմրաայտ, որովհետեւ երեք արևիտակ 7 ժամ եւ ավելի մի քանի մարզիկներ, խելառ մարզիկներ մրցեցին։ 3 տարվա գլխավոր իրադարձություններից մեկն էր Սևիջով Սևանի կազմակերպած կես Ironman դիստանցիան, որը ենթադրում է 1.8 կիլոմետր լող բաց ջրում Սևանում եւ այնուհետեւ 90 կիլոմետր հեծանվավազք, որից հետո 21 կիլոմետր կիսամարաթոնային վազք եւ մի քանի մարզիկներ, այդ թվում նաեւ ես, այդ թվում նաեւ իմ գոլեգան Նարեկը Մարգարյան մասնակցեցինք, տանջվեցինք, չարչարվեցինք եւ այսօր ոտքերի ցավով, գլխացավով ես կարքին արևայրուք ստացած գույները, տեսեք, տարբերվում են սևը եւ մաշկագույնը։ Շատ ողջավորված, լավ տպավորություններով, լավ հիշողություններով մեր ֆոտոներն ենք հիմա քչփորում, տեսնենք ով ինչ լավ ֆոտո, վիդեո ունի, դա էլ կարևոր մասերից մեկն է։ Այսօր հետաքրքիր թեմա ունենք, բայց առաջարկում եմ մի քիչ երեկվա եւ առաջին օրվա էմոցիաներով կիսվենք, ողջունենք Սաթենիկին, Նոնա Մորաքրոջը, Դավիթին նույն ինքը Ավետի պապան, ով այսօր միացել է մեզ, շուտով նաեւ մեզ կմիանան Վահագը եւ Դավիթը Հայրապետյան, նրանց էլ կողջունենք քիչ հետո եւ կխոսենք այսօր Tri-Club-ի մասին։ Ինչ ասել է Tri-Club, ինչի հետ են Tri-Club-ը ուտում, ինչ սոուսով, այդ ինչ աղանդավորական կազմակերպություն է, ովքեր են այնտեղ հավաքվում, ինչու, ինչպես եւ արդյունքում ինչ է ստացվում։ Բայց եկեք նախ երեկվանից խոսենք, Դավջան, դու երեք կարքին մրցեցիր եւ շատ տպավորիչ էր քո ֆինիշը, կարծեմ քո որդու առաջին ֆինիշն էր, Դավիթը շատ գեղեցիկ ֆինիշ արեց իր ձաքի հետ, 8 ամսական Ավետը անցավ Սևիջով Սևանի այն կապույտ սիրուն ֆինիշի նշանը։ Պատմիր դրա մասին։ Դե շատ նախ բարև բոլորին, ասեմ, որ վիկենդը շատ հարուստ անցավ։ Շաբաթ օրը Tri-Club-ի ամենակարևոր տարվա միջոցառումն էր, որը Try for All կոչված միջոցառումն է, այսինքն եռամարտ բոլորի համար։ Հնարավորությունը կարճ դիստանցիա է, հնարավորությունը ցանկացած մարզիկի համար կամ ոչ մարզիկի համար փորձել իր ուժերը, հասկանալ ինչ է տրիաթլոնը կամ եռամարտը ու հետո արդեն ոնց որ առաջի համտեսից հետո սիրահարվել ու դառնալ Ironman, օրինակ քեզ նման, որ ապագայում կդառնա։ Իսկ Կիրակի իմ խորին համոզմամբ տարվա ամենակարևոր ստարտն էր ցանկացած Հայաստանում եռամարտով զբաղվող անձնավորության համար, որտեղ դա մեր հայկական կես Iron կամ half Iron distance եռամարտն է, որը Սևանում արդեն 5-րդ անգամ, եթե չեմ սխալվում, 5-րդ տարին անընդմեջ կայանում է ու ցանկացած եռամարտիկ Հայաստանում գտնվող պետքա որ ուզենա ու մասնակցի ու շատ կարևոր ստարտա ու շատ սիրուն ու շատ լավ կազմակերպած, շնորհակալություն բոլորին, ով որ մասնակցեց, ով որ կազմակերպեց, ով որ աջակցեց։ Ինձ համար կարևոր էր այս տարի դե մի քիչ ես վիրուս բան վիճակներով լավ չենք պարապել ու դու ասա այս տարի պապա եմ դարձել, դրա համար գիշերները լավ չեմ քնել։ Դե նայ, այս տարի պետք է լիներ իմ համար ամբողջական Ironman-ի տարի։ Կալիֆոռնիայում գրանցված էի ու եւ ոչ միայն դու Դավիթ ջան, լիքը մարդ գրանցված, սպասում էր։ Ու կնոջս հետ պայմանավորվել ենք, Սոնային ասացի, որ
գնում ենք Ironman-ի ֆինիշին, պետք է ավետին գրկած ֆինիշ անել։ Ինձ թվում է Սոնային հարմար չի եղել, մտածել է երևի երեխու հետ այդքան ճամփորդել է, դու ասել է լավ, նենց անեմ, փագեն այդ սահմանները։ Հիմա ոնց որ վիրուս եղավ, կոവിഡ് եղավ, ճանապարհները փակվեցին, ինչքան միջոցառում կար, սա հետաձգվեց կամ ընդհանրապես փակվեցին Դու էլ մնացիր տանը, զբաղվեցիր երեխայով, նորմալ պապա եղավ։ Մնացի երեխայով, իմ սպորտը մի քիչ ավելի քիչ արեցի, լավ չպատրաստվեցի, բայց հանկարծակի մեր տեղական ամենակարևոր կես այրոն դիստանցիան կայացավ ու մասնակցեցի ու այդ լավ հնարավորություն էր, որ ավետիս հետ ֆինիշ անեմ ու Այս տարի ինչ արդյունքներ ունես դա անցած տարվա տարի 5:56, 5 ժամ 56 րոպե։ Նախորդ տարվա վրա բարելավում ունեմ մի քիչ, բայց այդ մենակ փորձի հաշվին, այս արդեն երրորդ անգամ էր այս նույն դիստանցիան։ Ես հաստատ անցած տարի ավելի լավ մարզավիճակում էի, քան այս տարի, բայց այս տարի փորձը ավելի լավ պլանավորելը, ինչ որտեղ մոտիվացիան մի քիչ էլ եղանակը, քանի որ անցած տարի, եթե կհիշես, ահավոր քամի էր Սևանում։ Այո։ Հեծանիվի վրա շատ դժվար էր այդ քամուն դիմակալ, այս տարի եղանակը մեր կողմից էր, եղանակը մեր կողմից էր, ոչ ալիք կար։ Եվ ջուրն էր շատ լավը, ջուրը հրաշալի էր ջուրը։ Դու որ չգիտեմ որտեղ էր պարապել, ինչ էր արել, Ես չէի պարապել։ Ես քոլողանը տեսա այդ հասկացա, որ եթե չես պարապում, պետք է մամիկոնի նման չպարապես։ Արդյունքը ուրիշ է։ Մի հոգի էլ գիտեմ, որ ամբողջ տարին չարչարվում, մարզվում էր, էլ վիդեոբլոգա բացել, էլ իր մարզումներով ամուսնություն բան, ու այս տարի լուրջ արդյունք տվեց Նարեկը Մարգարյան, ֆանտաստիկ արդյունքով այս տարի 6 ժամ 3 րոպե։ Ես 6 ժամ 49 րոպե կարծեմ այս տարի, անցած տարվա համեմատ 10 րոպե բարելավեցի, բայց անցած տարի բավականաչափ մարզվել է, այս տարի գրեթե լողավազան, գրեթե չէ, մի անգամ 500 մետր էի լողացել, որտեղ ընդհանրապես այս տարի սիրտ չկար մարզվելու, հեծանիվ շատ քիչ եմ քշել, վազքներ էլի խայտարակ վիճակում, բայց գիտես քո ասած այդ փորձը մենք ինչ որ սխալ մեսեջներ ենք ուղարկում մարդկանց, որ մի պարապեք եկեք։ Ես ամոթով ուզում էի ձեզ ընդհատել, ասեմ մի քիչ Չէ, ուղղակի այս ամեն ինչի միակ մեսեջն է, որ այս սպորտում փորձը շատ կարևոր է, բայց ֆիթնեսը ավելի կարևոր է։ Դե հա, եթե ուզում ես Նարեկի պես ջախջախես, ուրեմն մարզվիր ամբողջ տարին, եթե ուզում ես իմ նման թամբալ, բայց դե թամբալությունը թամբալությունով, բայց միևնույն է այդ միջավայրում լինելը, մարզումներին երբեմն մասնակցելը, ուղեղով ներգրաված լինելը, մեկը իր արդյունք տալիս է եւ քո ասած փորձը ես իհարկե շատ փորձ չունեմ, անցած տարի եմ սկսել, բայց արդեն ամեն հաջորդ մրցումին կրկնվող մրցմանը ես արդեն հասկանում եմ, որ քո ասած փորձը իսկապես կարևոր է, հատկապես լողին ես անցյալ տարվա իմ այդ փորձից այս տարի կոնկրետ մտածել էի, որ մամիկոն հանգիստ չես շտապում, ոչ մեկին չես նայում, ոչ մեկի հետևից չես մրցում։ Ինչքան էլ որ ես բացականչում եմ, որ ես չեմ մրցում ոչ մեկի հետ, միայն ինքսիմ հետ, բայց միևնույնն է, մտնում ես այդ ջուրը մրցման մեջ կամ հեծանիվով մեկ էլ անընդհատ այդ պահին մտածում ես, լավ, այս մեկին էլ անցնեմ կամ միշտ ես ինչ որ մեկին գտնում եմ ինձ մոտ pace-ով ու սկսում եմ տանջվել, բայց հետո հասկանում ես, որ երկար դիստանցիայի վրա չարժի այտենց բաներ անել, որովհետև միևնույնն է վերջում վազելու ես։ Իսկ վազքը իմ ամենաուժեղ կողմը չի։ Այս տարի վազքը թույլ արեցի, բայց լողից գոհ եմ, որովհետև փորձը ցույց տվեց, որ ես հանգիստ մտա, այտենց էլ հանգիստ դուրս եկա 49 րոպեն իմ համար շատ լավ արդյունք էր առանց։ Ես լողից եմ դժգոհ իմ, բայց երևի սпасելի էր, որ շատ քիչ լողալով տենց էլ պետքա լիներ, բայց մնացած ամեն ինչից գոհ եմ, հատուկ շնորհակալություն Նարեկին, որ ստիպեց ինձ հեծանվի վրա սեղմեմ։ Լավ բան է մրցակցությունը։ Սաթենիկին արի խորին շնորհակալություն հայտնենք որպես երկրպագուների եւ վոլոնտյորների թիմի կազմակերպիչ ղեկավար, անսպարտ ձայնով գոռացող բոլորի անունները, ջուր, գել, բանան եւ տարբեր բաներ օգնության, փրկության օղակ հանդիսանալով, բոլորին նկարելով, բոլորին սիրտ տալով, դուխ տալով, շատ ջան շնորհակալություն, նաեւ այն բոլոր երիտասարդներին, ովքեր երեք
սիրով աշխատեցին, որովհետև մրցողի համար դժվար է դե 5 ժամ, 6 ժամ, 7 ժամ, բայց վոլոնտյորների համար կարծում եմ ավելի դժվար է, որովհետև այդքան ժամ այդ խեղճերը արևի տակ կանգնած ու իրենց գործն են անում։ Բոլորին բրավո։ Պարոն Թուխարյան, բարով եկաք, լավ թեմայի վրա եկաք, համեցեք։ Սաջան, բայց Սաթիկը ասի իր խոսքը։ Ողջունում եմ բոլորին։ Մի անգամ էլ ներողություն եմ խնդրում, որ Մեհերի ու Էվելինայի արած լայվերի մեջ իմ ձայնը չափից շատ բարձր էր էլի հնչում, տենց բոլոր վիդեոները փչացրել եմ իմ այդ գորգռոցով։ Ուղղակի հիշում եք երևի, որ մի հատ զրույց ունեինք support, հա, էլ ինչ մրցույթ առանց support-ի, ես երեք եւս մեկ անգամ ինձ համար ապացուցեցի, որ ոչ մի բառ չէի կեղծել այդ հաղորդման ընթացքում։ Ես հավասար չափով support անելը եւ իմ թիմակիցներին քաջալերելուց հավասար չափով էներգիա եմ ստանում, ինչքան մրցելուց։ Ես եմ շնորհակալ բոլորիդ այդ հետաքրքիր, խայտառակ հետաքրքիր պահերի համար, Անդրանիկի ու Սամվելի այդ մրցարշավի վրա, ես երևի, հա, այդքան ադրենալին, որ մենք ստացանք իրանց այդ մրցարշավը նայելու, Սրիկաներն ես թեթև են վազում, քեզ թվում է, որ հեչել չեն տանջվում, էլի, ունենց արագ են գալիս մարդ զարմանում։ Դե հասկանում ես, որ տանջվում են, բայց իրանք նենց են ցույց տալիս, շատ արտիստիկ եւ հետաքրքիր են այդ մրցույթը ներկայացնում, որ հանկարծ չզգանք, որ իրանք տանջվում են։ Այդ գորալու եւ ձայների մասին մի բան ասեմ, այսօր որ դե մտովի հələ մի քանի օր էլ հետ ես գնում այդ տպավորությունները վերհիշելու, ես հասկացա, որ այդ ջրից դուրս գալուց, հեծանիվի этаպը ավարտելուց կամ այդ ֆինիշի մոտով, որ հերթական անգամ անցնում ես, իրականում տեսողական ոչ մի բան չեմ հիշում, որովհետև դե այդ մարզա վազելուց արդեն օրգանիզմդ էլ մի ուրիշ դեպ, բայց այդ ձայները, այդ քո անունը, որ անընդհատ հնչում է այդ գոռոցները, դրանք դու հասկանում ես, որ դու դեռ կենթանի ես եւ դու դեռ կարող ես, ու այդ ամեն անգամ այդ ֆինիշի մոտով անցնելուց նոր էներգիա ես ստանում, դրա համար առանձնահատուկ շնորհակալություն բոլոր գոռող գոչողներին, շնորհակալություն Խորին Էվելինային, որը ոչ միայն լուրջ չի, այլ նաև այդ գոռալու ընթացքում հասցնում է ֆիքսել բոլորի համարները, բոլորին կազմակերպել, գրանցել, վերջում շնորհավորել, մեդալները կախել, չնայած իմ մեդալը այս անգամ որդից կախեց, դա մի ուրիշ հպարտություն էր, նենց որ ավետի պապա ես էլ այսօր այս տարի տղուս հետ եմ ֆինիշ արել, Արնոյին շնորհակալություն, ֆոտո-վիդեո անողներին, Նարեկին, որը ամբողջ լայֆներ ապահովում մեր երեկվա։ Մի խոսքով բոլորին, նաև մեծ շնորհակալություն պարոն Թուխարյանին, ով հերոսաբար արդեն մի քանի տարի այս ամեն ինչը իր ուսերին դրած տանում է, մեզ էլ լավ դրրացնում է, վերջում էլ չփխում է, բայց բոլորիս սիրով ճանապարհում է։ Պարոն Թուխարյան, ինչպե՞ս եք։ Խնդրում եմ միացրեք այդ կոճակը։ Բարև ձեզ ներողություն նշանալու համար։ Բոլորին շնորհակալություն երեկվա, երեքչառաջորվա տոների համար, անչափ շնորհակալ եմ, երևի այդքանով ավարտեմ, որովհետև այդ հետ կգանք էլի այդ նույն ապրումներին, լավ դրական էմոցիաներին, շատ լավ էր ամեն ինչ, բայց այդ թեմայով չենք հավաքվել։ Շատ լավ, դե քանի որ արդեն մնաց Դավիթ Հայրապետյան միանա, երևի մի քիչ ուշ, եկեք այսօրվա թեման, որը շատ կարևորում ենք, սկսենք, որովհետև խոսքը այսօր Try Club-ի մասին է։ Երևի շատերը հասկանում են Try-ը տրիաթլոնի առաջին մասն է բառի, club-ն էլ դե կլուբ է, էլի հիմա հավաքվել ենք, ինչ որ մարզվում ենք իրար հետ, հայո։ Try Club Երևան, Try Club Երևան, այո, Երևան, այո, Try Club Երևան։ Եկեք այսօր մի քիչ իսկապես խոսենք Try Club-ի մասին։ Ինչ ակումբ է սա, ստանդարտ ակումբ է, ոչ ստանդարտ ակումբ է, ինչով են համտեսում, ինչպես, ովքեր են այս ակումբում, ինչքան ժամանակ է արդեն, եւ մի քիչ փիլիսոփայություն, նպատակներ, ձևեր, պրինցիպներ, ինչպես ենք մենք այս ամեն ինչը կազմակերպում, ովքեր են ընդհանրապես որոշում կայացնողները, ինչպես են որոշումները կայացվում, ոնց է փողը շրջանառվում, ովքեր են հարստանում դրա արդյունքում
ինչքան արժի Try Club մտնելը, ինչ արժի դուրս գալը եւ այլն եւ այլն։ Սա կարևոր թեմա է եւ եկեք եւ ինչքան է հարստացել Վահագը այս ընթացքում, բնակարան, մեքենա եւ այլն։ Ինչեր եք ձեռք բերել։ Եթե կարող եք այդ ամենը հիշել, հերթով որպեսզի անցնենք, էլի Մամիկոն ջան, որովհետեւ շատ հարցեր էր իրար հետևից Դե սա ընդհանուր ոնց որ այսօրվա աշխատողների քննարկման թեման եկեք սկզբից սկսենք Try Club-ի մասին ոնց որ երկու բառ, ինչպես այս ամեն ինչը ձևավորվել եւ ինչ հիմքի վրա եւ ինչու։ Ինչու Try Club։ Ձևավորման պատմությունը շատ բնականաբար կխնդրենք, որ Վահագը պատմի, որովհետև գաղափարախոսությունը եւ հիմքը Վահագի ծնվել, բայց ես ուզում եմ ուշադրություն դարձնենք, որ շաբաթ օրը մեր այս պահին դրությամբ Try Club-ի ապրած 7 տարիների քննությունն էր եւ մենք Try for All-ի ժամանակ ունեինք այնքան շատ մարզիկներ եւ ամենակարևորը այնքան շատ բալիկներ, ովքեր իրաց առանցին քայլերն են անում Try Club-ում, որ մենք ակումբակիցներով, ովքեր չէին մասնակցում եւ փորձում էինք օգնել կազմակերպչական գործին, չէինք հասցնում իրականում այդքան բալիկի հետևել։ Իմ կարծիքով դա մեր անցած տարիների բավականին գեղեցիկ քննություն էր։ Իսկ ոնց սկսվեց, բնականաբար Վահագը ամենալավը կներկայացնի։ Այդ դեպքում սկսեմ պատմությունը, այդպես ասած, բայց նաև ասեմ, որ ինձանից չի սկսվել է մարդկանց խմբից, ովքեր որ իհարկե իմ հետ միասին, բայց խմբով սկսեցինք մարզվել, այդ խմբի մեջ են Սատենիկը, Դավիթը, Սևակը, Դավիթ Հայրապետյանը, իմ եղբայրը, իմ ընկերներից էլի շատ որ հիմա չեն մասնակցում իմ բարեկամներից նաև եւ մեր ընկերների բարեկամներից, որոնց ուղղակի սկզբից սկսեցինք ստիպել մարզում, որպեսզի բուսաբանական այգում, օրինակ կամ Կասկադում ինչ որ շարժ ստեղծենք, որ տեսնենք էլ ով կմեզ կմիանա ու չի համարվի հիմարություն եւ ժամանակի անիմաստ ծախս վազելը առողջության եւ մարզական վիճակը բարելավելու համար կամ հեծանիվ քշել կամ լողալ, բայց այդ ամենը անել մարզական վիճակը բարելավելու համար, ոչ թե որպես հաճելի ժամանց։ Ու հիմնականում դրա պրոտոտիպը որպես կարելի ասել իմ մտքում եղել է այն թիմը, որի հետ ես մարզվել եմ Սիլիկոնային հովտում, Team Shipper կար մի հատ այնց թիմ, բավականին ուժեղ, այնտեղ կային պրոֆեսիոնալ ատլետներ եւ ոչ պրոֆեսիոնալ ատլետներ, լավ մարզիչներ, ու այդ թիմը անընդհատ որտեղ գնում էր անպայման հաղթում էր։ Շատ ուժեղ թիմեր, շատ լավ մարզվում էին, լավ մարզիչներով, բայց մի հատ թերություն էր։ Այդ թիմը վճարել էր ամսական $200 վճարում էր, որպեսզի կարողանար մարզվել այդ թիմի հետ։ Եվ պարզա Հայաստանում այդ կարգի թիմ ստեղծել անհնար կլիներ, մանավանդ տենց վճարումներով ու չունենալով լավ մարզիչներ, լավ նաև մարզական, այդպես ասած, տեղեր, միջավայր եւ տեղ նույնիսկ, այսինքն այն ժամանակ նույնիսկ լողավազանի վազքի տեղի, հեծանիվի քշելու տեղ եւ այլն, այդպես մաներ գաղափար չունենք ինչ որտեղ պետք է, դե լողավազան պարզակար, բայց նաև բարդ էր եւ շարունակում է բարդ լինել Հայաստանում, օրինակ ամիսի վրա լողավազան այցելել, հա, ենթադրենք, եթե ինչ-որ մեկ ուզում է միանա եւ ամսական վճարով միանա, բա։ Ну, որոշվեց, որ մենք լինում ենք ակումբ, ոչ թե թիմ, այսինքն մենք ավելի շատ անվճար հասարակական հիմունքներով բոլորի համար բաց խումբ ենք, որը շահույթ չի հետապնդում ու չի հետապնդելու։ Իմիջիալից այն ամենավերջի հարցին մի անգամից գամ, թե ինչքան
փող աշխատեց Վահագն Թուխարյանը, ինձ թվում է, եթե ես հաշվապահ ունենայի, հիմա ինձ իմ հաշվապահը ծեծելուց կլիներ, դեռ ծեծելուց կլիներ, որովհետև Վահագն Թուխարյանը փող կորցրեց այս process-ում, Վահագին, բայց հաճույքով, իմ անձնական հաճույքի համար։ Այնպես որ փողի հարցը միանգամից անհետանում է տարբեր ձևի դրանից կախված նաև Հայաստանում, երբ որ փող չկա, տարբեր տեսակի սխալ ուղղություններ եւ սխալ ուղղորդումներն են նրանում, որովհետեւ դասական մի հատ հարց կա, այդ քեզ դա անում, մեջը փող կա, դա արդեն ֆիլտրում է այն բոլոր մարդկանց, որոնք ստեղ փողի համար են, ու մնում են այն մարդիկ, ովքեր ստեղ են սպորտի համար եւ միջավայրը մեծացնելու, բարելավելու ու Սաթենիկի ասած այդ շաբաթ օրվա հաղթական իրավիճակը տեսնելու համար։ Այսինքն տեսնելու, որ կան երեխաներ, կան նորեկներ, թվով 50-ից անց մարդ, որոնք եկել են, որպեսզի ներգրավեն այս մեջ, ու դա հաղթանակ այդ Pride Club Երևանի մեր ակումբի հաղթանակն է ու ավելի մեծ հաղթանակներ են լինի։ Ստացվում է, որ այս ամեն ինչը սկսվել է ձեր անձնական մոտիվացիայից, այսինքն դուք հատկապես դու Վահագ, որ Միացյալ Նահանգներից ես վերադարձել, երևի ավելի շուտ, ինչքան ժամանակ առաջ, քանի տարի առաջ, եւ այնտեղ ակտիվ մարզվում էիր, ճիշտ եմ հասկանում, որ վերադառնալով մարզիկը հատկապես որ ինչ որ տեղ է գնում, ինքը փնտրում է այն նույն միջավայրը կամ այդ հնարավորությունները, որ շարունակի մարզվել, ու երբ որ դու վստահ եմ եկել ես Հայաստան, հատկապես այդ ժամանակ եռամարտի մասին, չգիտեմ, քանի հոգու հետ կարող էիր խոսել Հայաստանում, եւ դա այն առաջին մոտիվացիան ա եղել, որի համար ստեղծվել է այդ թիմը, որը դարձել է ակումբ կամ հենց միանգամից ակումբը, եւ ստացվում է, որ այն հարցը բա ինչի համար է սա արվում, միշտ առաջին պատասխանը, որ բոլորս մարզվենք, մեր համար նախ եւ առաջ։ Այսինքն բոլոր այն մարդիկ, ովքեր այս ակումբում մարզվում են կամ ակումբի հետ մարզվում են, իհարկե չեմ թաքցնում, որ դա զարմանալի է։ Միշտ մտածում են որտեղ են մեզ գցում, որովհետեւ ինչ է նշանակում փող չկա, եթե շաբաթական քանի 10 մարզում մինիմում լուրջ մարդիկ իդեպ չկա տենց մարզում, որ ինչ որ մեկ ակումբակիցներից պատասխանատու չլինի, ամեն մարզումը տեր ունի, եթե ինչ որ մեկը չի կարողանում, միշտ գտնում է ինչ որ մյուսը, որ պետքա տիրություն անի, նորեկներին բացատրել, սովորացնել, այդ բոլոր process-ները կազմակերպել։ Ես հիմա նաև հետևում եմ, թե ինչպես են այդ մարզումների գրաֆիկները կազմվում, ինչ քննարկումներ են լինում, 35 հատ chat կա, որտեղ ամեն մի chat-ում մի թեմայա քննարկվում, սկսած մարզումներից, վերջացրած մրցումներին մասնակցությունից, եւ հետո տարբեր տեսակի իվենթներ, տարբեր թեմաներ, տարբեր միջազգային մրցույթների մասնակցություն եւ այլն, այդպես հարց առաջանում, բա լավ, բա ինչի չկա այդ փողը, ճիշտ է, Վահագը մասամբ պատասխանեց, որտեղ այդ փող ասածը իր հետ միշտ ինչ որ նաև տարբեր տեսակի բաներ է բերում եւ հետո փողը կարար նաև փչացներ, ես համաձայն եմ, որովհետեւ մարդիկ կան, որոնք որ գալիս են, որ այնտեղ որտեղ որ փող է պետք վճարել, փողը վճարում են, ստատուսը ստանում են ու իրանց համար ֆրֆրում են։ Իսկ ես փողի չլինելը կարծում եմ շատ լավ ֆիլտր է, Վահագը շատ ճիշտ ասեց էլի, որովհետեւ երբ որ դու գալիս ես միտեղ անշահախնդիր ինչ որ մի բան անելու, դրանից հետո ստանալու, որովհետեւ միևնույն է, բոլորն էլ ինչ որ բան են ստանում եւ բոլորն էլ ինչ որ բան են տալիս, այստեղ ավելի շատ հարց է, թե ոնց է պահվում այդ բալանսը, ինչ ես դու տալիս եւ ինչ ես դու ստանում, որովհետեւ եթե չկա բալանս, միևնույնն է ինչ որ մի պահի, ինչ որ մի բան փչանում է։ Ոնց է կարողանում այդ բալանսը պահել։ Օրինակ, Սաթենիկը անխնա աշխատում է այս ակումբի համար եւ ակումբի կազմակերպչական հարցերում։ Վահագի մասին դե խոսք չկա։ Մարդիկ կան, որ իսկապես ամենօրյա ռեժիմով են ինչ որ բան անում, դա ես համարում եմ աշխատանք։ Մարդիկ էլ կան, որ ուղղակի միանում են, մարզվում են, գուցե ժամանակի ընթացքում է փոխվում այդ, բայց որտեղ այն համբերության սահմանը կամ ոնց եք դուք ապահովում այդ բալանսը։ Ես փորձեմ մի հատ օրինակով, հա, այդ հարցին պատասխանել։
աշխարհում քանի մարդ եք ճանաչում, որ ջիմի համար վճարում է լիքը փող եւ ամսական ընդամենը 0 անգամ է գնում ջիմ, եւ քանի մարդ եք ճանաչում, որ գիտի, որ իր ակումբակիցը 6.5 ինչ որ մի տեղում սպասում է, որ պիտի մարզվի, ինքը ոչ մի կոպեկ փող չի վճարել, բայց ահա որ մեծ մոտիվացիայով արթնանում է, որ գնա, որովհետեւ ակումբակիցները այնտեղ սպասում են։ Այդ ամենաուժեղ մոտիվացիան է։ Այս երկու գաղափարները պատասխանում են քո հարցին, որովհետև ու խոսել ենք նրա մասին, թե ինչքան մեծ հետևողականություն, չնայած Վահագ ջան, մի քիչ պիտի մեր ակումբակիցներից չարախոսեմ, սկսեցին խոսել նրանից, որ այս տարի չեն մարզվել, բայց եկան, շատ հպարտ, վստահ, ֆինիշ արեցին բանը, Սևիջով Սևանը, սխալ մեսիջներ էին տալիս, բայց ամեն դեպքում բոլորս կարծում համաձայն ենք, որ մեր սպորտը հետևողականություն եւ շատ հետևողական աշխատանք, ծանր աշխատանք պահանջող է, որպեսզի կարողանաս այդ դիստանցիաները հաղթահարել, չէ՞։ Ուտեղ ոչ մի տեսակի փող այդքան մեծ մոտիվացիա չի կարող լինել, ինչքան այն գեղեցիկ մթնոլորտը, որ ստեղծված է Tri Club Երևանում, որովհետեւ առավոտ շուտ ասում եմ, մարզումին գնալը միայն քո թիմակիցը էլի կարող է քեզ ստիպել, մոտիվացնել, ինչքան էլ պատասխանատու մարդ լինես դու։ Կարծում եմ դա օրինակներից մեկն է։ Կարելի է հավելեմ, այդ սաթիկի տեսանկյունն է, որտեղ ինքը ավելի, այդպես ասած, իդեալական թիմակից է, քան ատլետ է, չնայած լավ ատլետ է, բայց ինքը ավելի շուտ թիմակից է, հետո նոր ատլետ է։ Իսկ ատլետների համար այդ մոտիվացիան նաև կարող լինի մրցակցությունը, որ կան մարդիկ, ում հետ պետք է իրանք մրցեն ամեն օր, մարզվելու մեջ, հաստատակամ լինելու մեջ, իրենց մարզական վիճակը բարելավելու մեջ, ու ինձ համար դա է եղել օրինակ, ակումբ ունենալու, ակումբի անդամ լինելու իմաստը, որովհետև երբ որ ես մենակ մարզվում էի, ես չէի մարզվում։ Լսել, ուղղակի դուրս էի գալի, հետո լացում էի, գնում էի տուն։ Մենակությունից ու տխրությունից։ Իսկ հիմա, երբ որ պետքա, որ դուրս գամ ու ենթադրենք վազեմ, ասենք Անդրանիկի հետ վազեմ, կլացեմ, կգնամ տուն, արդեն ոչ թե նրանից, որ մենակ եմ, այլ որ Անդրանիկը ինձ մի հատ լավ դաս տվեց, ենթադրենք, կամ Սամվելի հետ հեծանիվ եմ քշել ու դրանից հետո ոտերս են ցավում ու դրանից եմ լացում։ Այդ ամենը շատ ավելի հետաքրքիր է, քան փողի հետ կապելը։ Եվ մի բան էլ հին հարցերից տրված, ուզում եմ պատասխանը տալ, այն որ Մամիկոն ջան հարցեցիք, բա մեզ որտեղ են գցում, որ ասում եմ սա անվճար է, որտեղ են գցում, այդ հստակ հիմա կարող եմ ասել, որտեղ են գցում, այդ գցելը դրսևորվում է տարբեր տեսակի ներգրավվածությունների հետ, այսինքն երբ որ օրինակ մենք շաբաթ օրը կազմակերպում ենք Try for All-ը, այդ գցելու տեղն էր, երբ որ բոլոր ակումբակիցները, որոնք որ հնարավորություն ունեին, այնտեղ էին ու փորձում էին օգնել այդ միջոցառումը կազմակերպել, ինչպես նաև մնացած բոլոր միջոցառումները, այսինքն ոնց որ կարող է սենց ձևակերպել, փող չի վճարում ակումբակիցը, բայց վճարում է իր աշխատանքով կամ հետ տալով, այսինքն ժամանակ եղել է, որ իրեն օգնել են, որպեսզի ինքը մարզվի, կամ մրցի, կամ չգիտեմ, խորհուրդ են տվել եւ այլն, հիմա արդեն երբ որ ինքը կայացել է, ինքը շարունակում է այդ process-ը տանել առաջ եւ ինքն է մրցումներ կազմակերպում, օգնում, մարզում եւ այլն։ Եվ վստահ եմ նաև այս ակումբում շատ լավ ֆիլտրեր են, Դավ ջան կներես, շատ լավ ֆիլտրեր են աշխատում, երբ ակումբի միջավայրում դու տեսնում ես մարդը եկավ, օգտվեց, ստացավ գնաց, մարդը եկավ մի քիչ օգտվեց, սկսեց տալ, հետո նորից օգտվել ու ոնց որ մարդիկ իրանց ցույց են տալիս ու դա շատ լավ միջոց է, երբ կա վճարում, դու այդտեղ վճարեցիր, դե արդեն էլ քեզնից ով ինչ պիտի ուզի, ասենք գումարը տվել ես, արդեն քո համար արխային կարաս գաս կամ չգաս, բայց երբ որ
կա այդ միջավայրը, որտեղ ամեն ինչ մաքուր է ու պարզ, այսինքն, հա, կարող ես այս անգամ էլ չօգնել, մյուս անգամ էլ չօգնել, բայց միևնույնն է, այդ բալանսը հենց հաղթվում է միջավայրում երևում է այդ ամեն ինչը, էլի, ու դա կարծում եմ, որ ձեզ պիտի որ շատ դժվար լինի այդպես, բայց հանգիստ գիշերը քնելը ավելի կարևոր է։ Դա մի բան ավելացնեմ, ուղղակի այն ինչ որ Վահագնն էր ասում, ու Սաթիկի ասացի հետ եմ համաձայն, մի հատ էլ ֆակտոր կա, որ ուղղակի հետաքրքիր է խմբով մարզվելը, մարդկանց հետ շփվելը, որտեղ այստեղ հավաքվում են շատ տարբեր մարդիկ տարբեր ոլորտներից, շատ հետաքրքիր մարդիկ, հիմա բախներս բերելա տենց է ստացվել, թե տենց պետք է լիներ ու նորմալ է, որ այդ տենց է, բայց ամեն դեպքում մեր մոտ հաջողվել է, տենց է ստացվել, շատ բազմաբովանդակ խումբ ենք ու անգամ եթե սպորտը Վահագի ասած ձևով նենց չես վազում, որ ոտերդ հետո պոկվի, ուղղակի եկել ես ակումբային մարզմամբ մեկի հետ, ասենք մի ժամ վազելուց, պրոստը զրույց ես անում, շատ հետաքրքիր է, հաճելի է ու անգամ չես զգում, ոնց այդ մի ժամը դու մարզվեցիր։ Նույնը հեծանիվի վրա մենք արտակ օրձենքը իշի, ասում էր, այս չաչանակների խումբ է, հեծանի վրա որ վերի քշում ենք 2 ժամ, 3 ժամ, ինչ թեմա ասես, թե չենք ասում քննարկենք բիզնեսից բռնած մինչև 1000 ու մի բան։ Բայց ասում ես էլի դա, որ դա հետաքրքիր, էլի կյանքը հետաքրքիր է դառնում, որովհետև հետաքրքիր լավ մարդիկ են ու նենց մարդիկ են, որ իրար ձգում են, այդ էլ է ակումբի հզորությունը։ Բացի սպորտային կոմպոնենտից, բացի փոխադարձ իրար հանդեպ պատասխանատվության այդ կոմպոնենտից նաև ուղղակի, ասենց ասեմ, մարդկանց զուտ մարդկային հարաբերություններ, մարդկային շփում այդ կոմպոնենտն է շատ կարևոր է ակումբի մեջ։ Որ կոմերցիալ լիներ, VIP կլիներ, ասենք կգայիր մի 6 ամիս հետո մի քիչ գումարը կավելացնեիր, լավ կմարզվեիր, հետո կսկսեիր Վահագի հետ քշել։ VIP-ը ոնց որ VIP-ի հնարավորությունը կորցնել ենք, էլի։ Վերջում արդեն աստղերի, մամիկոնի, քո հետ բան արեք հետ։ Հա, մերը առանձին վճարովի կլիներ։ Մի բան են չեք անում, ժողովուրդ չեմ հասկանում։ Եկեք մի քիչ ներքին մշակույթից խոսենք, որովհետև շատերն են լսում Try Club-ի մասին, տեսնում մեր ուրախ, զվարթ, չարչարված դեմքերը, տարօրինակ հարցեր տալիս, հավանաբար նաև քչերը գիտեն, թե ներսում ինչ մշակույթ կա։ Ինձ թվում է Սաթիկը ներքին կանոններից, խիստ մշակույթից եւ բարի բաներից կասի։ Ինչ է ենթադրում Try Club-ը ինքը ներսում, ինչ է իրանից ներկայացնում, ինչպես է ընդհանրապես կազմակերպվում է ակումբը, ինչ կառուցվածք ունի երևի թե այդպես։ Հա, դե երևի սկսենք գրաֆիկից, հա, բոլորը ովքեր մեզ հետևում են, գիտեն, որ կիրակի օրը երեկոյան, բացառությամբ այն օրերի, այն կիրակիների, երբ որ մենք մրցույթ ունենք, ու արդեն ավանդաբար կիրակի օրը ոչ մի գրաֆիկ չի դրվում, որտեղ մրցույթի հաջորդ երկուշաբթին հաստատ հանգստյան օր է ակումբում, դրվում է գրաֆիկ, ամբողջ շաբաթվա համար։ Մարզումների գրաֆիկ։ Մարզումների գրաֆիկում քննարկվում է, ինչպես դու նշեցիր Մամիկոն, բոլոր մարզումները պարտադիր ակումբակիցներից տեր ունի, հա, մենք երբեք նորեկին, ով որ կմիանա մեր մարզումներին, չենք թողնում միայնակ, հա, մենք պարտադիր գիտենք, եթե մեր գրաֆիկում տեղ է գտել որևէ մարզում, ապա այդ մարզումը կազմակերպված է լինելու։ Բնականաբար ամբողջ գրաֆիկը քննարկելուց հետո, երբ որ գրաֆիկը կազմում ենք, մեր մարզիչը մի հատ հաստատում է, որ ոչ մի սխալ չենք անում, այդ քննարկումների արդյունքում կարող է ինչ-որ հետաքրքիր իդեաներ լինեն, բայց որը խանգարում է մեր հիմնական նպատակներին, չէ, ակումբի հիմնական նպատակներին, Վահագը մի հատ հաստատում է ու գնում է մարզումը Facebook-ի խմբում, հետո Telegram-ի խմբում, Իմիջիայլոց Telegram-ի այդ trainings, Try Club trainings այդ խմբում ներգրաված մարդկանց մի հատ էլի ուզում ենք ներողություն խնդրել կամ նորից զգուշացնել, որ մենք այդքան վատը չենք էլի, որ անընդհատ դիտողություններ ենք անում, ուղղակի այդ խմբում, հա, այդ խմբում 100-ից ավել մարզիկներ կան, ովքեր որ միացել են այդտեղ հատուկ մարզվելու համար ու
քանի որ Դավիթը արդեն ասեց, մենք նաև զավզակների եւ չաչանակների բան տենց խումբ ենք, մենք շատ հաճախ տենց շեղվում ենք, էլի հիմնական թեմայից, բայց այդ խումբը ստեղծել ենք նրա համար, որ կարողանանք հենց քննարկենք միայն շաբաթական մարզումները եւ հատկապես հաջորդ մարզումը, այդ օրվա եւ հաջորդ օրվա մարզումները, որովհետեւ կարողանանք թեման պահպանել։ Այդքանը գրաֆիկի առումով քննարկումների կանոններ կան խիստ, որոնք որ հստակ պահպանվում են եւ դրանք օգնում են ակումբը պինդ պահելուն։ Հա, ամենագլխավոր կանոնը մարզման ընթացքում մենք երբեք նորեկներին մենակ չենք թողնում եւ միշտ գիտենք թե որտեղ են մեր ակումբակիցները մարզման ընթացքում։ Այդ կարծում եմ մեր ամենագլխավոր կանոնն է։ Իհարկե դրանից մի հատ ավելի գլխավոր կանոն կա, երբեք հեծանիվ չենք քշում առանց սաղավարտի։ Ունենք ակումբակիցներ, ով չի սկսել այդ մարզումը, մենակ դրա պատճառով Արշակա հիշում ես այդ պատմությունը։ Այդ կանոններից մեկն է մարզումների առումով։ Վահագը երևի ինչ որ հավելումներ ունի կազմակերպչական մասում։ Դե սովորաբար անգլերեն ասած common sense պարունակող կանոններ են ընդունված ամբողջ աշխարհում ու այդտեղ ոչ մի արհեստական բան չկա ու ոչ մենք չենք օրինել, հա, օրինակ ականջակալներով չվազել, ականջակալներով չքշել կամ եթե պետք է ականջակալ ունենալ, մեկ ականջին օրինակ միայն, որպեսզի լսել ինչ է կատարվում, անվտանգ լինել, նույն վազելուց էլ հեծանիվի մեջ էլ անվտանգ չի երկու ականջակալով լինելը, ունենալ հեծանիվ կարգու կանոնով, տեխնիկական լավ վիճակում, անով, անվադողով, հա, պահուստային, գործիքով եւ այլն, մարզվելուց ակումբակիցներին չսպանել, եթե նախատեսված չի, որ ինտերվալ է լինելու, այսինքն մենք դուրս չենք գալի ամեն անգամ մարզվելուց, ինքնահաստատվելու, կամ ինչ-որ մեկին ինչ-որ բան ապացուցելու։ Կա ժամանակ, որ պետք է դու ցույց տաս քո ուժը, դա ինտերվալային, ասենք սարի վազքն է կամ հեծանիվով բարձրանալն է եւ այլն, բայց երբ որ ակումբով ինչ-որ մի տեղ երկար տեղ ես գնում, վազքով լինի թե հեծանիվով լինի, աշխատում ենք միասին մնալ կամ վերախմբավորվում ենք էլի, բայց ոչ մի անգամ ոչ մեկին մենակ չենք թողում, դա կարևոր է եւ ամենակարևորը ցանկացած հարցում փորձում ենք մնալ անվտանգ։ Դա տարբեր ձևերով արտահայտ սաղավարտի, հեծանիվը քշելու ձևով, մութ ժամանակ չփորձել մարզել որ վտանգավոր է եւ այլն։ Այսինքն փորձում ենք մնալ անվտանգ եւ ուրախ։ Օրենքը դա։ Ասեք, խնդրեմ, քանի ակումբակից կա եւ ինչ կատեգորիաների են բաժանվում try club-ցիները։ VIP-երը, առանձին նորեկները, բաները, տերերը, քորերը, այնտեղ տարբեր բաներ կան։ Ես վերջերս նոր սկսել եմ դրանք հասկանալ, էլի։ Երկու բան ասեմ, ակումբակիցներին երևի կբաժանենք, ես սպորտով կբաժանեմ, հələ մենակ այդ դասակարգմամբ կան մարդիկ, որ մենակ վազում են դեռ։ Ես էլ եմ տենց սկսել, ինձ մաքուր վազորդ էի համարում ու չէի մտածում, որ ես երբևէ հեծանիվ էլի կսկսեմ քշել ու առավել ևս եռամարտ։ Ու այդ երևի ամենամեծ մասն է, մոտ 100-200 հոգի կա, որ տարբեր մարզումների մոտ տարբեր օրերին գալիս են, մարզվում են։ Որոնք ուղղակի վազում են։ Որոնք հիմնականում վազում են։ Կա ավելի ոնց որ առաջատար խումբ, որ արդեն վազելու հետ նաև սկսել են հեծանիվ քշել, շատ փոքր խումբ կա, որ մենակ հեծանիվ է քշում, դեռ չի սկսել վազել, ու կա այն ամենաառաջատար, որ արդեն ոնց որ հասկացել են try club-ը կամ եռամարտը ինչ է, որ արդեն եւ լողում են, եւ հեծանիվ են քշում, եւ վազում են, եւ այդ ամեն ինչը իրար հետ, որտեւ այդ ամեն ինչը երբ իրար հետ է անում, դա դառնում է արդեն ուրիշ կինո, ուրիշ երազ։
Այսինքն կարելի է համ լողալ առանձին, համ քշել, համ վազել, բայց կարելի է երեքը միասին անել, դա արդեն ուրիշ կատեգորիա է։ Հա, ես տենց կդասակարգեի, երևի ամենաստվար զանգվածը վազորդներն են, հետո գալիս է վազորդ եւ հեծանիվ քշող, շատ քիչ կա մենակ հեծանիվ քշող ու հիմնական, ասենց ասեմ, քո ասած վիպերը էլիտան, որ արդեն երամարտիկ են դարձել, իհարկե այդ բանն էլի վիպերը, ասենց ասեմ, որ ակումբի բուն նպատակին, այսինքն դարձել են երամարտիկ։ Գիտեմ, որ ակումբը կներես, Մամիկոն ջան, ամենակարևորը ու կան մարդիկ, որ Iron Man են։ Այդ օրինակ ստեղ երկու հոգի կան։ Մենք դեռ չենք, բայց երկու հոգի կան Iron Man։ Այդ երևի են վերին կաստանա, էլի։ Всё-таки VIP-ը կա, դա։ Հա, կա, մենք հələ չենք։ Խնդրեմ, պարոն Թուխարյան։ Հա, այդ VIP-երի առումով, որ դասակարգման առումով, որպեսզի տենց շատ չխճճենք մեր հեռուստադիտողներին, YouTube-դիտողներին, այսպես ասեմ, էլի մենք չունենք դասակարգում։ Iron Man-ը ոչ մի բան չի նշանակում։ Մարդը կարող Iron Man արած լինի, բայց բացարձակապես անպիտան լինի ակումբի համար եւ ակումբակիցների համար եւ ընդհանրապես ով գիտի տենսներն էլ կան, չէ՞, մի երկու հոգի։ Ինչպես ասում եմ, ով գիտի տենսներն էլ կան մի երկու հոգի։ Չէ, ես զուտ փիլիսոփայական տեսանկյունից եմ սրա մոտենում, կոնկրետ մարդկանց չգիտեմ, բայց ասածս ինչ էր, չկա դասակարգում ըստ ուժի, դասակարգում ըստ փորձի, դասակարգում ըստ ոչ մի ձևի դասակարգում չկա, կա երկու դասակարգ։ Կան ակումբակիցներ, որոնք բոլոր այն մարդիկ են, ովքեր երբևիցե կարող են մեզ միանալ, միանում են, գալիս են, գնում են, մարզվում են, մեր հետ են, մեր հետ չեն, ոնց կուզեն։ Եվ կան ակումբի տեր անդամներ, մոշնիներ, այդպես ասած, հզորներ։ Իրանք հզոր են նրանով, որ իրանք որոշել են, որ պետք է աջակցեն ակումբի կայացմանը եւ պետք է աջակցեն այն բոլոր գործառույթներին, որը որ ակումբը կատարում է։ Իսկ այդ գործառույթները ընդհանրապես ուղղված են սպորտը ավելի շատ տարածելու, մարդկանց օգնելու, մարզվելու եւ մրցելու։ Այդպես։ Այսինքն, այն որ ասեցիր դու Մամիկոն ջան, որ մարզումները միշտ ինչ-որ մեկը օգնում է կայացնել, այդ մարդիկ են, ովքեր որ որոշել են, որ իրանք պետք է այսուհետ լինեն ակումբի մի մաս, ոչ թե ստանան, այլ նաև տան։ Սկզբից իրանք զգան ակումբի մաս, որովհետև այդ զգացողությունն է, կարծում եմ, մղումը հիմնական, որովհետև երբ որ քեզ զգում ես, անկախ քեզնից մղվում ես ինչ որ ավել մի բան անել, ստանալ, տալ, փոխանակել, քանիսն են քորերը, մոշնիները եւ ընդհանուր առմամբ քանի մարդ կա ակումբին առնչվող ակումբակից։ Դժվար է հաշվել այդ ամենը, ինձ թվում է, չնայած սաթենիկը թվերի հետ շատ ավելի լավ է։ Ու դաստավիրենի չեք տալիս ակումբի մասնակից, բան, անձնագիր, բան լրացնել, թուղթ, թանակ։ Ես չգիտեմ, եթե սաթենիկը տենց լեվի անում է։ Մատնահետքերով բանով, սաղ կա, հա։ Այս հիմնականում նորեկներին եկեք ուղենք մեր ասելիքը, որտեղ ովքեր որ ներսում են, գիտեն ավելի շատ նորեկները, ովքեր մտածում են, ես ինչա գնամ, ես ուզում եմ վազեմ կամ ոնց մտնենք, ոնց մնանք։ Մամիկոն ջան, ուզում եմ մի հատ կետի վրա ուշադրություն դարձնենք, դու որ նշեցիր, որ ասում ես դու սկզբից պիտի քեզ զգաս ակումբի մաս եւ ակումբի տեր։ Ես հույս ունեմ, որ մեր այդ մոշնիները, ոնց որ ասում ենք, այն մարդիկ, ովքեր տալիս են ակումբին եւ շատ լուրջ մաս են այն ամեն ինչի, ինչ որ կատարվում է Tri Club-ում եւ այդ հաջողությունը կրողներն են, թվով մոտ 33 հոգի, այդ ակումբի ապրելակերպի մեջ լինելով ես դու զգում, որ ակումբը քոնն է։ Այսինքն դու մասնակից ես ամեն ինչին եւ բնականաբար շատ դժվար կլինի եւ մի քիչ էլ կեղծ կլինի, եթե ասենք, որ որևէ մեկը 4 կամ 5 անգամ ակումբի մարզումներին մասնակցելուց հետո կսկսի զգալ ակումբի ամբողջ ներքին աշխարհը եւ այդ մշակույթը իր վրա, դա դժվար բան է շատ,
Բայց այդ հետևողականությունը եւ մաս լինելը, այսինքն եթե դու նույնիսկ իզորու չես այդ պահին մրցմանը մասնակցել կամ, չգիտեմ, ուժերը չի ներում, բայց գալ, օգնել, մաս լինել այդ ամբողջ երևույթի, այդ ձևով են դառնում ակումբի մշակույթը կրողներ։ Ուրիշ ոչ մի տեսակի, եթե ունեք ինչ-որ բան հավելելու, ես չեմ տեսել որևէ մեկին, որ այլ կերպ դառնա այդ ակումբի մոշնի անդամ, էլի, հա, այդպիսի դեպք չի գրանցվել։ Այսինքն միայն այդ մարզումների եւ այն ուժասպառ եղած վիճակում ակումբակցի տեսնել եւ քաջալերելով եւ ձախողումներում քաջալերելով եւ այն շատ լուրջ հաջողություններով սրտատրոպ սпасելով եւ սենց աջակցելով այդ ամբողջ դժվարությունը միասին կրելով ենք, էլի դառնում այդ մշակույթը կրողներ, միայն ու այդ ամեն ինչը շատ լավ երևում է, երբ որ միջազգային մրցումներ են լինում, երբ որ արդեն ակումբը գնում է քաղաքից, Երևանից դուրս, Հայաստանից դուրս ու տեղ ակումբի իմաստը նաև արժևորվում, երբ որ Try Club-ի մայկաներով անցած տարվա իհարկե այդ էմոցիաները ես հիշում եմ Իտալիայի թիմային մասնակցությունը, այդ էլ մեծ քյար է, այսպես ասած, եւ դրա համար էլ արժի անպայման ակումբի մեջ լինել։ Ինչ դժվարություններ կան այս ակումբում, որոնք որ պետք է հաղթահարվեն դեռ, ինչը դեռ չի ստացվում, որը կապված կլինի մշակույթի հետ, մեր խասյաթների հետ, կասկածամտության հետ, ալարկոտության հետ, պատասխանատվության հետ, եթե այսպես անկեղծ լինենք ու ազնիվ։ Դու ոնց որ ինչ-որ բաներ նկատել ես, շատ բան նշեցիր, հա։ Չէ, ես ուղղակի հաղորդավարական փորձ ունեմ, ինձ միշտ ասել են վերջում մի հատ էլ խնդիրների ու դժվարությունների մասին հարց կտաս։ Որտեւ միշտ ես մի քիչ օպտիմիստորեն ասեմ, Մամիկոն ջան, չկան խնդիրներ, այն կարգի մեծ խնդիրներ, որոնք չեն կարող լուծել։ Առանձին անհատների հետ կարող են խնդիրներ լինել ժամանակ առ ժամանակ, խնդրեմ չի։ Բայց ընդհանուր գաղափարախոսությունը ոնց որ քանի որ պարզ է, դժվար չի ընդունվում մեծամասնության կողմից։ Իմ կարծիքով։ Եթե այստեղ հետ ենք նայում 7 տարի առաջ Վահագ ջան, երբ որ սկսվեց այս ամեն ինչը եւ վստահաբար դիմացը մեծ նպատակներ կային ու այսօր որ նայում ենք արդեն 7 տարի հետո այդ նպատակների առումով ուր ենք հասել, ուր եք հասել եւ դիմացը եւս եթե մի 10 տարի նայենք ինչ անելիք կա եւ այն մեծ ամբիցիաների առումով ինչ է երևում։ Արդյոք հասել եք ուր որ պետք է հասնեիք։ Ես շատ արագ պատասխանեմ, իմը վերացական պատասխանա լինելու, բայց դրանից հետո Դավիթին եմ փոխանցելու խոսքը, որովհետեւ ինքը պլանավորող, կառուցող անձնավորություն է, ես մի քիչ ավելի տենց մոտավորապես եմ անում ինչ որ անում։ Այսինքն երբ որ նայում եմ մոտավորապես մի 7 անգամ Ironman ես արել, էլի, չէ՞, տենց մոտավորապես։ Իրականում մոտավորապես եմ արել, լավարած լինեի, դրանից որևէ մեկը աշխարհի չեմպիոնատի կտան։ Այդ մի քիչ անլուրջ է, որտեղ մեծամասնությունը չեն հասնում աշխարհի չեմպիոն։ Այսպես ասեմ, եթե մենք հիմա ունենք 7+ մարզում, որտեղ կարող ես գնալ եւ մարզվել ու իրոք լավագույն մարզիկներն են Հայաստանի բոլոր սպորտերում, որոնց մեջ մարզում ենք, ուրեմն ակումբը իր նպատակին հասել։ Թվերով չափել ես չէի ուզենա, որովհետեւ շատ անշնորհակալ գործ է, չեմ կարող ասել, էլի, այսինքն 7 տարի առաջ որ նայում ենք այն թվերը, որ հիմա տեսնում ենք ճիշտ է թե չէ, ու արդյոք սրանից 7 տարի հետո ինչ թվեր կուզենայի տեսնել, ես չեմ կարող, բայց Դավիթը կարող է թվեր ունենա մտքում։ Թվեր կարելի է նշել, թե քանի Ironman-ը ակումբը կերտել, այդ ոնց որ շատ կարևոր է։ Բարձրագույն բանով կարելի է ասել 10+, կոնկրետ թիվը ճիշտ ասած նոր Ironman, որ Հայաստանում առաջացել է, ու եթե մենք սիրում ենք, չէ, համեմատվել, ասենք հարևանների հետ, Վրաստանի հետ համեմատենք, երևի մոտակա 3 տարում այդքան Ironman չի լինի Վրաստանում, կարծիքով։ Այդ 10-ը կարող է հանկարծ նայողների համար մի քիչ տենց քիչ թվա,
Բայց եկեք ասենք, որ Ironman դիստանցիան մի անգամ էլ ասենք, էլի, ու միշտ ասենք, որ դա 3-8 կիլոմետր բաց ջրում լողալն է, 180 կիլոմետր հեծանիվ քշելն է, որից հետո 42 կիլոմետր վազելը, ու այդ 10 թիվը իրականում լուրջ թիվ է։ Եվ երբ որ դուք սկսում էիք, այն ժամանակ քանիսն էին, մի հոգի, երկու հոգի էին, քանի հոգի էին Հայաստանում, որ ընդհանրապես Ironman դիստանցիա էին անցել։ 3 հոգի։ Այդ կարևոր է նշել։ Իսկ այդ 10+ նկատի ունեմ 10+ նոր Ironman, մենք ունեցանք առաջիկին երամարտիկը, սա Ironman կոչումով սաթիկը։ Իմոտ հայ ձախ վերևի անկյունում, բայց ամենակարևորը երևի ակումբի տեսանկյունից մարդկանց դեպի սպորտը քաշելը ու մարդկանց պրոգրեսնա սպորտի մեջ, ու այդ առումով, եթե մենք մեր շուրջը նայում ենք, այն մարդիկ, որ մեր հետ պարապում են, գալիս են, որ ասենք մի կիլոմետր չէին կարողանում վազեն ու շունչները կտրվում էր, ու հիմա մարաթոն կամ կես մարաթոն են վազում, կես Ironman են անում, ու արդեն Ironman-ի մասին են մտածում ու արդեն գրանցվում են, նպատակ են դնում, երևի տենց մարդիկ 100-ից ավել կլինի, ում, ասենց ասեմ, ակումբի շնորհիվ, ով սկսել է իր առջև նպատակ դնել, սպորտային նպատակներ։ Այդ իմ կարծիքով ամենակարևոր արդյունքն է, որ մարդ իր համար նաև այս դոմեյնն է բացահայտել, որ ինքը նաև սպորտի մեջ կարա հաղթանակներ ունենա, ու այդ օգնում է կյանքի մյուս ոլորտներին էլ։ Երևի ես տենց կասեի, որ լավագույն արդյունքը այդ բանով պրիզմայով կչափեի ես։ Ես նորից պիտի միջավայրը գովեմ եւ միջավայրի կարեւորությունը շեշտեմ, այն միջավայրի, որտեղ ես անցած տարվանից սկսած դեռ շարունակում եմ բացահայտել ինքս ինձ ու իմ հնարավորությունները, Դավիթի ասածն եմ հավելում, որ ես երբեք չգիտեի, չեմ իմացել, որ ես ունեմ տենց հնարավորություններ, ես չեմ իմացել, որ ես կարող եմ անել այն բոլոր բաները, որոնք որ անցյալ տարի արել եմ, ու անկեղծ շնորհակալ եմ Վահագին, միայն մի բանի համար եմ մի քիչ մանտրաշ, որ եթե full դիստանցիա լիներ, Վահագը հաստատ այդ full դիստանցիան կնվիրեր, ու ես անցյալ տարի, եթե չկարողանայի, գոնե այս տարի full-ը կանեի, բայց մաքսիմումը նվիրեց այդ մարդը, ես էլ անցած տարի բանը, կեսը արեց։ Վահագ ջան, բա երբ է full-ը լինելու, որ Ամիկոն ջան, դու նախաբեդ հնարավորություն ունես 2 շաբաթ հետո այդ full-ից մի քիչ նույնիսկ ավելի երկար է անելու, այնպես որ Այդ անցած տարվա բանը, էներգիան ու մոտիվացիան ինձ թվում է էլ չի լինելու, որտեղ այդ հատկապես սկսնակներին եմ ես խոսքս ուղում, որ սկիզբը միշտ դուխով մաքսիմում դրեք, հատկապես եթե Վահագի հետ շփվեք, վստահեք Վահագին, որտեղ ինքը եթե ասեց, որ մի բանը կարաք անեք, իսկ իր Վահագի ասածները այն ժամանակ իմ համար այդպես խենթ բաներ էին, էլի թվում, մենք որ եկանք նոր ծանոթանալու, Վահագ ասեց, «Սա ինչքան ես վազում, 5 կիլոմետր կարող ես վազես, ջրում լողում ես, քեզ կարող ես պահես», ասեց, «Հա, դե կեսը կանես հաստատ», ու ես տենց ու արեցի ու շնորհակալ եմ դրա համար, ու հաստատ էս այդ տեղն է, այդ այն միջավայրն է, որտեղ որ դու ինքդ քեզ հաստատ կարող ես բացահայտել ու վստահ եմ, որ եթե մարդիկ չգիտեն սա ինչ է, արժի որ փորձեն իրանց հետ ծանոթանալ գոնե։ Ամիկոն ջան, պատասխան մի հատ տամ շնորհակալությանը, այդպես ասած, շնորհակալ պետք չի լինել ինձ, այսուհետ պետք է լինել շնորհակալ ամբողջ Try Club-ին, որովհետև ոնց որ ես կարողացել եմ քեզ օրինակ քաջալերել, մեր ակումբակիցները հենց հիմա քաջալերում են մնացած բոլոր իրենց ընկերներին, բարեկամներին եւ անցորդներին փողոցներում ու բերում են սպորտ, ոնց որ օրինակ Արամ Կաֆաջյանը Մերուժանի եւ ոնց որ Սամվելի կողմից այդպես ասած ներգրավվել է, բռնվել է եւ երեք արեց Half Ironman առանց այդ Half Ironman-ի որևէ մի կոմպոնենտը մի անգամ գոնե անցնելու ես ինչքան հասկացա։ Այո, բրավո Արամին, իդեպ Արամը ասեց, այնքան նայեցի ձեր ոդկասթները, որոշեցի անեմ, էդ էլ երևի մեր այս ոդկասթների գնահատականը, ինչը շատ ուրախացնում է, բրավո իսկապես Արամին, ինքը երեք անհավանականը արեց, ու հուսով ենք, որ այս մեր բազմակողմանի աշխատանքը իսկապես դանդաղ, բայց հստակ արդյունքներ կտա, որովհետև երևի պետք չի, որ ամեն օր 10 մարզիկ միանա, այդպես երևի հնարավոր էլ չի, բայց երբ տեսնում ես, որ կամաց երկար մտածելուց, երկար նայելուց, փորձելուց հետո մեկ էլ հայտնվում են ու մնում են մարդիկ,
կամացը այստեղ երևի ավելի կարևոր է, բայց ֆունդամենտալ որ միանան, ու նաև քանի որ ժամանակ քիչ ունենք, եկեք մեր վերջին մի քանի րոպեն նորեկներին նվիրենք եւ իրենց հրավիրենք, իրենց համար միջավայրը նորից մեկ անգամ բացահայտենք ու նախանձացնենք։ Ես մի բան եմ մոռացել ասեմ, որ ստեղ ուտուշ խմուշների մասին չխոսացինք։ Fry Club-ը նաև վերջում լավ քեֆերի, համով ուտելու, նորմալ խմելու, մարզումներից եւ մրցումներից հետո էլի դա լավ տեղ է, որտեղ ես անցած տարի լավ կերել խմել եմ, կենացներ եմ ասել ու շատ ուրախ եմ անցնում իդեպ։ Հաջան, Ասադ աբջան։ Նորեկների համար կամ այն մարդկանց, ովքեր հետաքրքրված են, եւս մեկ անգամ ոնց որ ուզում եմ շեշտեմ, ակումբը բաց է, ոչ մի սահմանափակում չկա, այսինքն ակումբի անդամ կարելի է դառնալ միայն պարապմունքներին գալով։ Հետևողական գալով պարապմունքները, անել պարապմունքներ, ընկերանալ մարդկանց հետ ու սպորտում հաջողություններ աճել, հաջողություններ ձեռք բերել։ Միակ ճանապարհը դա է, ոչ մի նախապայման չկա։ Ոչ բոյի առումով Մամիկոն ջան, պարտադիր չի բոյով լինես, ու այլ պայմաններ չկա։ Այդքան է։ Ու ուզում եմ մի անգամ եւս շեշտել, որ մեր ակումբակիցների երևի մենակ Վահագը մի քիչ անդոն ուներ եռամարտի ինչ որ տենց փորձեր կատարած, Վահագն ա եղել միայն եռամարտի գիտակ, հա, մենք երբեք չենք մոռանում, որ մենք բոլորս եղել ենք ստսնակ։ Ես մի քանի անգամ զրույցներում իմ մասին նշել եմ, ես մինուս անվերջությունից եմ այդ 3 սպորտերն էլ եկել, առաջին հերթին այդ մարդկային անվերապահ վստահության պատճառով, որովհետև ես երբեք չեմ մոռանում, ոնց էի ես 200 մետր ընդամենը վազում, շնչասպառ լինում, փորձում կանքայել, ումբը գնում էր առաջ, հետ էր գալիս, ես երբեք չեմ մոռանում ու երևի Սևակը եթե մեզ լսում է, կհիշի թե ինչքան էր Վահագը ուրախանում ամեն անգամ, երբ որ ինձ ու Սևակին տեսնում էր եւս մեկ քայլ, ինչ որ նագրուսկաներն ավելացնում էր, մեր օրգանիզմները ճիշտ էին դա տանում, քայլ առ քայլ ենք դրան հասել եւ ոչ մեկս ավելորդ հպարտություն այստեղ չենք խաղում, մենք շատ ուրախ ենք մեր ձեռքբերումներով եւ շատ ուզում ենք, որ այդ ձեռքբերումները վարակիչ լինեն մեր մյուս ակումբակիցների եւ նորեկների համար։ Մենք նորեկներից ներողություն ենք նաև խնդրում, որովհետև եղել են դեպքեր, երբ որ նորեկ հեծանվորդը խնդրում է, որ մեզ հետ բարձրանա գառնի։ Մենք, ինչպես Վահագը նշեց, մեր ակումբի ամենակարևոր բանը նա է, որ անվտանգ ենք մարզվում։ Մենք չենք կարող թողնում։ Այո, մենք եւ ոչ միայն իրար չթողնելը, մենք դեմ չենք դանդաղ վերելք բարձրացող հեծանվորդի հետ բարձրանալ, դրա հետ երբեք դեմ չենք լինում, բայց կան վայրեջքներ, որտեղ հետդ լինելը ոչ մի օգուտ չի, այդ վայրեջքի վրա դու պիտի կարողանաս հեծանիվը ղեկավարես։ Այսինքն ես ակումբի եւ այդ ակումբի տեր անդամների անունից նաեւ ներողություն եմ խնդրում, որ երբեմն մերժում ենք այդ մարզումներին կամ եթե պիտի վեդի գնանք, մեր խճուղային հեծանիվները էապես ավելի արագ են եւ շատ քիչ մարզված մարդիկ կարող են լինել, որ նույն արագությամբ կարողանան լեռնային հեծանիվներով միանալ։ Այսինքն բայց մենք միշտ գրաֆիկի մեջ ունենք, մեր մարզումների գրաֆիկի մեջ ունենք մարզումներ, որոնք նվիրված են հենց նորեկներին եւ դրա մասին պարտադիր նշվում են։ Այսինքն մի նեղացեք մեզանից, բայց երբ որ մենք ձեզ խնդրում ենք չմիանալ որոշ մարզումների, բայց նաև ներողամտորեն եւ հասկանալով վերաբերվեք, որտեղ ինչպես Դավիթն էր ասում, կան մարզումներ, որոնք միտված են մեր երկար այդ մեծ դիստանցիաներով մրցումներին եւ մենք պարտավոր ենք այդ մարզումներն անել, որ կարողանանք այդ մրցումներին մասնակցել։ Այո, վերջապես այդ հետևեք այդ գրաֆիկին, մենք գրաֆիկում միշտ ունենք նորեկների մարզումներ։ Վերջապես այդ եւ խոստանում ենք նորերը ավելացնել։ Եւ խոստանում ենք նորերը ավելացնել։ Եվ նորեկներին նաև ուզում ենք ասել, որ դուք հենց առաջին ձեր մարզման օրից կարող եք գալ եւ մարզվել Ironman Արաց, Ironman անող եւ տարբեր կատեգորիայի մարզավիճակում մարզիկների հետ եւ կարծում եմ, որ դուք էլ դա պիտի հաշվի առնեք եւ իսկապես ես օրինակ սկսել եմ Կիրակի առավոտյան վազքերից, որը դանդաղ երկար վազք է, որը նաև թույլ է տալիս ըստ հնարավորության գնալ, իսկ հեծանիվը ունի այդ դժվարությունը, որովհետև նախ դու չես կարող ճանապարհի կեսից միայնակ վերադառնալ, նաև միայնակ մենակ չթողնելու խնդիր կա
եւ հետո լիքը հետաքրքիր վայրեր կան, որ կարելի է հաստատ նորեկին գնալ եւ առողջ եւ կենթանի վերադառնալ։ Իսկ նպատակը, ինչպես Վահագնն ասեց, առաջիններից անվտանգությունն է։ Շնորհակալություն բոլորիդ, շնորհակալություն այո, պարոն Թուխարյան։ Մի վերջի բան մոռացել էի, բացարձակապես թռել էր ոտքիցս, երբ որ ասեցի ինչի ենք հասել ակումբով այսքան 7 տարվա մեջ, մոռացել էի, որ մի հատ շատ բան, կարևոր բան ակումբը արել է ու այդ կարևոր բանը աջակցել տեղական միջոցառումների կազմակերպմանը ու ինձ թվում է անհամեստություն չի լինի ասելը, որ եթե չլիներ Tri Club Երևանը բոլոր իր անդամներով ակտիվ համ տեր անդամներ, որոնք օգնել են ամեն միջոցառմանը եւ բոլոր այն մարդկանց, ովքեր մարզվել են եւ մրցել են, այդ բոլորի երևի թե այդ բոլորի պատճառով է, որ կա Savage of Sevane, մեր տեղական half Ironman դիստանցիա մրցումների շարքը եւ Երևանի մարաթոնը, նաեւ Երևանի մարաթոնը, որովհետեւ Երևանի մարաթոնի կազմակերպչական կորիզը միշտ եղել է Tri Club-ի կորիզը նաեւ։ Ճիշտ ասած, որ դա չեմ գտնում, որ փոքր նվաճում է։ Այո, համաձայն եմ։ Ես նոր հիշեցի, որ մենք նաեւ հարցեր ունենք։ Չգիտես ինչի ողջավորված խոսալով էինք գել եւ հարցերին չեմ կարողանում հիմա բացել։ Մի հատ արագ տեսնենք ինչ հարցեր կան եւ երևի կարեւորն սա կօգնես ինձ։ Հարցերը քեզ ուղարկել եմ մամիկոն։ Իմ ինտերնետը ինչպես Ես կարող եմ հարցերը, եթե թույլ տաս, իհարկե ասել, հա։ Ես էլ արագ հիմա։ Կարենը Դրանքյանն ասում է, ճիշտ է, որ մարզումները հատուկ է քաղաքի տարբեր տարածքներում կազմակերպվում, որ բոլոր շրջանների նորեկները միանալու եւ փորձելու շանս ունենան։ Հրաշալի հարց։ Հատուկ չենք արել, բայց ոնց որ սկսել է դա աշխատել։ Կան մարդիկ, որ սիրում են վերևները մարզվել, հա, այսպես ասած, նախկին սովետական շրջան, մարդիկ կան սիրում են ներքևները մարզվել, մի մասը արաբկիր, ոնց որ այդ 3 տեղի համար էլ մարզումների հնարավորություններ կան նորեկների համար, վազքի մեջ մանավանդ։ Անին հարցնում է, իսկ նորեկների ընդունելությունը երբ է լինելու, սա դու դրանից պատասխանես։ Արդեն ասեցինք, որ գրաֆիկում ունենք նորեկների մարզումներ եւ ինչպես Վահագը խոստացավ, մենք կավելացնենք մարզումներ։ Երևի այն հարցին թե ոնց միանան, ուղղակի կամ մարզումների գրաֆիկը նայեք այդ ժամին համեցեք տեղում կամ գրեք էջին կամ որևէ ձևով կապ հաստատեք եւ մենք ձեզ անպայման կդիմավորենք։ Հովանեսը Թորոյան, որը գրում է, բայց ինձ թվում է շուտով միանալու է, ինքը մեզ կուտակում է, էլի էներգիան, Հովիկը, ինձ թվում է մարզումներին երկու մասնակցությունն էլ բավական է, որ մարդիկ հասկանան մշակույթը, առաջինը հարգանք թիմակցի նկատմամբ, հարգանք տվյալ սպորտաձևի նկատմամբ եւ վերջում նոր հարգանք սեփական ժամանակի ու ցանկությունների նկատմամբ։ Ավելացնելու բան չկա։ Տիգրանը Սիմոնյան ասում է շատ բարձր մակարդակով կազմակերպում եք ցանկացած միջոցառում, միշտ հաճույքով ենք մասնակցում նաև տղաներիս հետ, շնորհակալություն եւ իսկ դուք ինչպես եք վերաբերվում նորեկներին, շատ լավ, Սամո ջան, Սամվելին երևի ասենք, որ մենք շատ լավ ենք վերաբերվում, որտեղ բոլորս եղել ենք նորեկ ու եթե դու մի անգամ եղել ես նորեկ, դու գիտես ինչա տեխնոլոգիա փոց, դու շատ լավ ես վերաբերվում նորեկներին։ Այսքանը երևի հարցերն էլ ավարտվեցին, շնորհակալություն ձեզ, հաջողություններ բոլոր Tri Club-ցիներին, Tri Club-ին մեծ նպատակների, մեծ ամբիցիաների ճանապարհին եւ կհանդիպենք հաջորդ շաբաթ, հանգստացեք 3 ովքեր որ չարչարվել են, իսկ վաղվանից մարզումները սկսվում են, ուշադիր եղեք մեր մարզումների գրաֆիկին եւ առողջություն բոլորին։ Շնորհակալություն։